Շատ բարի մարդ, բացասական ոչինչ չուներ։ Շատ փակ մարդ է եղել, ահավոր փակ։ Մի կրակոցը չէր կպել, քանի որ դռան մեջ էր մտել, երկրորդ կրակոցը գլխին էր։ Могут как-то готов, чтобы беседка кому-то. Беседка вместо хостелом чего-то. Միաստիկյան երկու հասցեն է, որտեղ 2023 թվականին հենց այս շենքի մուտքի մոտ սպանվեց Ավետարանի հավատքի քրիստոնյաներ կրոնական կազմակերպության հոգևոր հովիվ Սողոմոն Վլասյանը։ Սպանությունից 3 տարի անց դեպքը նոր ընթացք ստացավ։ Օգոստոսի 8-ին վերջինիս սպանությունը պատվիրելու կասկածանքով ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները ձերբակալեցին Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի որդուն Արգամ Աբրահամյանին, իսկ օգոստոսի 9-ին նրա նկատմամբ կալանք կիրառվեց։ Այժմ նա ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում է եւ չի ընդունում մեղադրանքը, այն համարելով աբսուրդ։ Ըստ քննչական կոմիտեի Արտաշատ համայնքի նախկին ղեկավար ազգային ժողովի նախկին պատգամավոր ԱԱ Արգամ Աբրահամյանը կասկածել է, որ իր կինը Էմմա Ծառուկյանը անձնական հարաբերություններ է ունեցել Սողոմոն Վլասյանի հետ եւ նրան խոշոր գումարներ տվել։ Քննչական կոմիտեի վարկածով այդ հանգամանքը դարձել է վրեժխնդրության շարժառիթ եւ Աբրահամյանը որոշել է Վլասյանին սպանել ոչ թե անձամբ, այլ իր անվտանգության աշխատակից Գեգամ Հակոբյանի միջոցով։ Ըստ քննության Աբրահամյանը Հակոբյանին հանձնարարել է սպանել Վլասյանին, իսկ վերջինիս 2023 թվականի ապրիլի 30-ին միասնիկյան երկու հասցեի մոտ հրազենով կատարել է սպանությունը։ Աբրահամյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել քրեական օրենսգրքի 46-155 հոդվածի 2-րդ մասի 11-րդ կետով, պատվերով սպանություն կատարելուն դրդելու համար։ Ու մինչ նախաքննական մարմինը քննություն է իրականացնում, սպանված Սողոմոն Վլասյանի հարևանները հիշում են կատարվածը, ուր սարսուր ապրում, թե ինչ վախի միջով անցան, ու ինչու պետք է նա սպանվեր։ Ինչ է պատմում առաջին ականատես հարևանը։ Շատ բարի մարդ։ Սա դրական կողմեր էր, բացասական ոչինչ չուներ։ Գալիս էին մարդիկ, գնում էին, շփվում էին իր հետ, որտեղ Չէ, ինքը տեն շփվող մարդ չի եղել, կողմնակ հարևանության հետ շատ է շփվել։ Շատ սաղին աջակցել է, անգամ սպազեզդի լուսամուտները ինքն է որոշել վերանորոգել, հա։ Ես անգամ իր մասնագիտականը չեմ էլ իմացել, որտեղ ինքը շատ փակ մարդ է եղել, ահավոր փակ։ Ինչքան ժամանակ էր, որ հենց այս հասցեում էր ապրում ինքը։ Շատ քիչ, երևի մի 2 տարի ինձ թվում է, որտեղ այդ բնակարանը հավաճառվեց, առան վաճառվեց, սենց էլի, շատ քիչ ժամանակ։ Ինչ որ կասկածելի մարդիկ, որ գնային գային, Բացարձակ, չէ, նման բան ընդհանրապես չի եղել։ Իսկ դեպքի օրը դուք հիշում եք, Կրակոցներն եք լսել, ըստ երևույթի մի կրակոցը չէր կպել, քանի որ դռան մեջ էր մտել, երկրորդ կրակոցը գլխին էր արդեն։ Մենք որ դուրս եկանք, արդեն ներքևը ինքը բերանի վրա ընկած ալուններ գնացել էր արդեն։ շտապօգնությունն դուք եք կանչել, այսինքն։ Չէ, հարևանությունից արդեն սենց ոստիկանություն շտապօգնություն։ մենակ էր ապրում փաստորեն պարոն Վասիլյանը այստեղ։ Հիմա իր հարազատների քրոջ երեխաներն են այստեղ ապրում։ Քրոջ ընտանիքն է տեղափոխվել։ Ուշագրավն էր, որ դեպքից հետո բնակարանից նաև գումար էին հայտնաբերել, բավականին մեծ գումար, եւ շատերի մոտ նաև դա էր էլի հարց առաջացել հովիվը, հոգևոր հովիվին որտեղից այդքան գումար։ Իր քուրը մեծ զրույցում ասաց, որ ինքը բիզնես ուներ, երբ ինձ պատմում էր, թե ինչով էր զբաղված։ Ինքը շատ փակ մարդ է եղել, այդ ամեն ինչից մենք տեղյակ չենք եղել։ Ահավոր փակ մարդերը գնում էր, գալիս էր բարև, սենց էլ որպես հարևան ենք եղել։ Պատկերացեցիք, որ կրակոցներ էին, թե ուղղակի զուտ մտածեցիք։ Նման էր, բայց դե փողոցի բերան ենք ապրում, այնքան ստեղ ժխորը շատ է, այդ ավտոների գմփոցա, այդքան բան չէր էլի, բայց որ դուրս եկանք արդեն տեսանք, նոր պատկերացրինք, որ կրակոց է։ Ինչու, ըստ ձեզ, ինչու պետք է սպանեին։ Մտածել եք, որ Բացարձակ, ես ասում եմ, ինքը շփվող չի եղել, ասենք, թեկուզ ինչ-որ մի հարցի շուրջ կիսվի, շփվի, նման բան չի եղել, էլի։ Չեք իմացել ինչով է զբաղվում, այսինքն։ Չէ, բացարձակ չենք էլ շատ փակ է եղել, ասենք գնացել առավոտ իրիկուն եկել, տեսել ենք սենց էլի, ինձ չկա նստի հարևանության այդ մի ժամ խոսա, 10 րոպե խոսա չի եղել նման դեպք, էլ ինքը ոնց որ իր գործը։ Չէ, բացարձակ է։ Մարդիկ այն որ գալիս էին իրեն հյուր։ Չէ, չի եղել։ ինքը տուն ընդհանրապես չէր լինում, առավոտ գնում էր, երեկոյան գալիս էր, անգամ շատ ուշ։ Ես անգամ ստեղ ռեմոնտ էի անում, պահա եղել, ասենք եկել է ինչով օգնեմ ձեր
մի բան էլ ես անեմ, այսինքն էլի մի ուրիշ կարգի հասարակ մարդ է ինքը։ Իսկ քրոջ ընտանիքը հիմա Էլի ստեղ են էլի նույն հասարակ մարդիկ են, լավ մարդ, լավ հարևաններ են, նույն ձևի շփումն է, էլի բարև բալուս սենց էլի։ Ամեն դեպքում հարության շրջանում կասկածների տեղիք է, ինչպես նկարագրում եք, համեստ մարդեր, հանգիստ մարդեր, Շատ համեստ, ինչու էլի պետք է իր հետ էսպես վարվել։ Ինչ դա մենք չենք կարող ուղղակի եզրակացություն կազմել։ Հաստատի, բայց այս ժամանակատում որովհետեւ կասկածելի անձիկ որ եկել են գնացել են տուն։ Ընդհանրապես, ես ասում եմ ինքը առավոտ գնում էր երեկոյան, մենակ գնում էր, մենակ գալիս էր։ Այդ է եղել, ուրիշ ոչինչ։ Որ հարկում է ապրում, որ երկրորդ հարկում։ Ասենք չի եղել ինչ-որ մեկի հետ գա կամ ինչ-որ մեկի հետ գնա, էլի չի, նման դեպք չի եղել։ Մենակ ինքը գնացել է, մենակ եկել է։ Օրինակ պարոն Ծառուկյանի աղջկա անունն են տալիս, որ իր մոտ գնաց եկել է, երբևիցե չեք նկատել, որ այդպիսի օրինակ։ Դե չեմ ճանաչում, մի կա երկրորդ հարկ են բարձրանում, երրորդ հարկ, ես ինչ իմանամ իրանց տունն են, թե երրորդ հարկ են գնում, այդպես չեմ կարող ասեմ։ Սպանված Սողոմոն Վլասյանի հարևաններից շատերի համար դեպքը կրկին հիշելը եւ ցավ եւ վախ է առաջացնում։ Շփվել է բարի համբյուր, ուրիշ ոչ մի ձևի։ Եվ քանի որ մենք էլ աշխատում ենք ու ժամին են գալիս համարյա չենք տեսնում։ Տանը լսեցինք կրակոց, բայց դուրս եկանք պատշգամբ, մենք չտեսանք, ինքը ներս էր ընկել։ Չափածեված, իր չափի մեջ, հանգիստ ձայներ, հատկությունները ես մաղթացված գնահատում եմ, թե ինձ մարդ չէ։ Հանգիստ մարդ էր։ Բոլորի հետ շատ ջերմայել է, կոնֆլիկտ է մարդ չի դե։ Մարդ չէ, ով էլ կարծեգատում, ստե բա բիսեդկա կա որքին։ Այդ բիսեդկայում ես тут խոսում եմ ճանապարհ։ Իսկ ես մի երկու եմ տեսել, բայց չի տպավորել մոտեցել է իր ծանոթներ էլի։ Բոլորը գիտեն, որ ասեք թե եկեղեցական հովիվա, այդ ոչ առաքել է քնում եկեղեցի։ Ճիշտ ասած նոր տարում միշտ բան էր բերում այդ։ Իրանց եկեղեցու բաներից է բաժանում ժողովրդին։ Ռեստորանը վերևն է, մենք մտածում ենք բան է, երթական սալյուտն է երևի։ Եթե որ երկու հատ ծավալ էլ ձեն չեկա, ասի որ մի բան կա։ Իչակն է։ Չէ, չպատկերացիք որ կարող է մարդ սպանել։ Այս բան ընդհանրապես չի եղել։ Իրատուն ընդհանրապես մարդ չի մտել։ Մասը դու գայի, ինքը իրատուն ասած դեշեր կողմը։ Ինչ կպարզի նախաքննական մարմինը եւ ինչ նոր ապացույցներ ունի քրեական վարույթով, հուսանք այս հարցերի պատասխանը պարզ կլինի առաջիկայում։